Բարեձյալ հարգելի հետևորդներ։ Ես Փաստաբան Ավետի Խարุցինյանն եմ, Ավետի Փաստաբանական Գրասենյակի հիմնադիրը։ Օրերս մենք ծառայ асоցիացիանկերության հետ կնքել ենք համագործակցության հուշագիր, ինչի հիման վրա մենք նարկում ենք իրավագիտakis քաղաքացի իրավատերակատովական տեսահարը, որի շրջանակներում անդրադառնալու ենք ձեզ սուզող իրավական հիմնահարցերին։ Այս տեսահարո նպատակն ունենք նպաստել հասարակության լայն շրջանակների իրավագիտակցության բարձրացմանը, քննարկել տարաբնույթ գիտագործնական իրավական հիմնահարցեր տարմアドը իրավանական խորհրդատվություն, ինչպես նաև կազմակերպի հարցազորիներ, առաջատար մասնագետների եւ հաստաբաների հետ։ Այս առումով ակնկալում եմ ստանալ նաև ձեր հարցերը, որոնց կանդրադառնանք հաջորդաբար։ Տեսանյութերը լինելու են համեմատաբար կարճ ու խտածված ասելիքով։ Այսօր խոսել եմ իրավագիտակցության կարևորության մասին։ Նշեմ, որ իրավագիտակցության հիմնախնդիրը իմ գիտական հետաքրքրությունների շրջանակներում է դերում 2006 թվականից, երբ սովորում ե արցախ պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի երկրորդ կուրսում այնուհետև 2018 թվականին հրատարակել եմ ենագրություն՝ իրավագիտական հիմնախնդիրը Արցախի անհրաապեծության հանրակրթական եւ բարձրագույն ուսումնական հաստատություններում, որի շրջանակները մանդրադարձել են հիմնախնդրին՝ նաեւ առաջարկել ե ورոշակի լուծումներ։ Դրանից հետո Արցախի եւ Հայաստանի միջալսկ բուհերում դոկտորներում ինչպես նաեւ արցած ձեվաչափով կազմակերպել եմ հասարակության իրավագիտական մակարդակի բարձրացման ողված տասն հthousand, որին ընդհանուր թվով մասնակցելն ավելի քան 1300 մասնակից։ Այստեղ կարող է հարց առաջանալ, առաջ առաջ առ, թե ո՞րն իրավագ է իրավագիտակցության էությունը։ Իմ խորին համոզմամբ իրավագիտակցությունը անձի մոտ արգա իրավական գիտելիքների ամբողջությունն է եւ նրա վերաբերմունքը հասարակական կյանքի իրավական երևույթների նկատմամբ։ Ուզում եմ խոսել այս մասին, թե իրավագիտակցությունը որքան կարևոր դեր ի խաղում հասարակության իրավական կյանքի կատալոգորտման եւ զարգացման գործում։ Նախ Իրավագիտակցությունը անհրաժեշտ գործըն է իրավական նորմերի ստեղծման գործում, իսկ իրավական նորմերը ձևավորում են իրավաստեղծ մարմիների գործունեությունում։ Հետևաբար իրավական նորմերի wórակը հասարակական զարգացման պահանջմունքերին դրանց համապատասխանությունը կապված է իրավական նորմերի ստեղծողների, իրավական ապատկերացումների եւ իրավագիտակցության մակարդակի հետ։ Երկրորդ, իրավագիտակցությունը կարևոր եւ անհրաժեշտ պայման է իրավական նորմերի ճշգրիտ եւ ամբողջական իրականացման համար։ Փաստեն նաև, որ իրավունքի նորմերի պահանջներին իրագործումը մարտկան դիտակցական կամային գործնությունի միջոցով, եւ որքան բարձր է պետության քաղաքացիների իրավագիտական մակարդակը, այնքան ավելի շրջ գիտ են կատարում իրավական նորմերի պահանջները։ Անհրաժեշտ է, որ քաղաքացինեն իմանան իրենց իրավունքները, ազատությունները եւ պարտականությունները, նաեւ դրանցից ճիշտ օգտվելու ձեւերը, քանի որ այսօր դրա բացը լուրջ խնդիր է ստեղծում բոլորիս համար։ Երորդ Ժամանակակից իրավական եւ ժողովրդավարական պետության քաղաքացիական հասարակության կառուցման կարևոր նախադրյալը իրավագիտակից քաղաքացինն է։ Որոնք իրենց գիտելիքները ու վարքագծով կարող են կամ նպաստել այդ գաղափարների կենսագործմանը կամ էլ խոչընդոտել։ Այսպեսով կարող ենք ասել, որ իրավագիտակցությունը կարևոր գործոն է օրենսդրության զարգացման, իրավակարգի ամրապնդման, իրավական եւ ժողովրդավարական պետության ու քաղաքացիական հասարակության կառուցման քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների իրացման համար իրավագիտակցության հակապատկերը իրավական ժխտողականություն է կամ իրավական nihilismը որին կանդրադառնանք arachica տեսանյութերից մեկում այս տեսանյութով փորձեցի բարձրացնել իրավագիտակցության կարևորությունը իսկ թե ինչպես բարձրացնել քաղաքացիների իրավագիտակցության մակարդակը կանդրադառնանք arachica տեսանյութերից մեկում իդեպ սույն տեսանյութինքից կարող եք գտնել իրավագիտակցության հիմնախնդրին առնչվող իմենագրությունը գիտական հոդվածները Բայց նուրտա գիր벡 ավեյուս паստաբանական գրասենյակի էջին, որเปզի բաշ չթողնենք ձեզ համար անհրաժեշտ լրացական տեղեկատվությունը։ Շնորհակալություն դիտելու, արձագանքելու եւ տարածելու համար։